Նախարարություններից հանրապետական գործադիր մարմիններից ներկայացված առաջարկությունների հիման վրա կառավարության աշխատակազմը նախապատրաստել է գերակա խնդիրների եւ միջոցառումների ծրագիրը 17 թվականին։ Այն ընդգրկում է 140 գերակա խնդիր, 160 միջոցառում։ Առաջին անգամ մենք գերակա խնդիրներում նախատեսում ենք նաեւ ենթախնդիրներ, սահմանելով նաեւ նրանց ժամկետները։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք նախորդ կառավարության նախորդ նիստով ընդունել ենք որոշում համաձայն, որի մի շարք ակտեր այլևս չեն ընդունվելու կառավարության կողմից, այլ ընդունվելու են նախարարների կողմից, մի շարք փոփոխությունների կարիք է առաջանում խմբագրական, երբ միջոցառումները պետք է տեղափոխենք գերակա խնդիրների դաշտ, դրա համար խնդրում եմ երորյա ժամանակ, մնացած բոլոր հարցերը քննարկված են կոմիտեներում մանրամասնորեն, բոլոր առաջարկությունները ներառված են։ Հարցեր, ընդրեմ, պարոն վարչապետ, եթե թույլ տաք, մենք ևս 3 օր աշխատենք աշխատակազմի հետ, որտեղ ժամկետների եւ որոշ միջոցառումների համադրման խնդիր կա։ Շատ լավ։ Ուրիշ հարց, առարկություն չկա։ Պայմանավորվեցինք հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը դա առաջարկվում է սահմանել արտաբյուջետային հաշվի միջոցների ծախսման 2017 թվականի նախահաշիվը, գաղափարը հետևյալն է, Եվրամիության աջակցություն է ցուցաբերում Հայաստանի Հանրապետությանը, որպեսզի մենք պատշաճ ձևով անցկացնենք ընտրական գործընթացները և օգտագործենք տեխնիկական սարքավորումները։ Այդ գումարները տարեվերջին փոխանցված են եղել արտաբյուջետային հաշվին, հիմա սահմանում ենք ծախսերի ուղղությունները, որովհետև ծրագիրը իրականացնում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի համակարգի միջոցով, ուստի 1.7 միլիոն եվրոյին համարժեք գումարը մենք փոխանցում ենք, որպեսզի վճարեն տեխնիկական սարքավորումները ձեռք բերելու համար։ Մնացած գումարը դեռևս շարունակելու է մնալ դեպոզիտ հաշվում, որպեսզի մենք հետագայում այն օգտագործենք տեսանկարահանող սարքավորումների տեղադրման համար։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ։ Հարցեր, առարկություններ չկան։ Ընդունված է։